Ջիգար, անես մի հատ ադուշի սենյակ եմ վարձել, վաղվանից է գնում եմ աշխատանքի հարցերը լուծեմ։ Դե պակա կյանքս, պակա սիրտս, պաչում եմ, պաչում եմ, ուտեմ քեզ, ուտեմ մռութդ, պակա արևս, պակա, պակա քեռի ջան։ Բրատելա ջան, մի հատ գաս։ Ո՞րից ես։ Բարև իմ հայ մանուկ, ոնց ես, ջիգարդ պաչեմ, դու մեր երկրի ապագան ես, գիտես, չէ՞։ Ջիվան дядя, հարմարվել եք։ А, всё по кайфу։ Էս ում սենյակն է եղել, кстати։ Քրոջս։ Վայ, մահացել ա, կներես, չգիտեի, բրատոկ, արի մի հատ մոտիկ ցավակցեմ, այ։ Չի մահացել, ամուսնացել, գնացել ա։ Ոայ, недоразумение ստացվավ, բրատուխա, ինձ էլ թվաց սենյակը վարձով եք տվել, որ գերեզմանի քարը դնեք։ Ի։ Հերա պետք է հեչ, հələ լսի, երեկ մեծ բրատանիդ հետ եմ ծանոթացել, մի հատ հարց տամ էլի։ Հարցրեք։ Էդի պախոդը մի քիչ ապուշոտ ա։ Հա։ Դե լա մի նեղվի, կարևորը մեր հայ ապուշն ա։ Ջիվան дядя, բա Ռուսաստանում ինչով էիք զբաղվում։ Բրատոկ, մի հատ ագրոմնի գործարան կա է Տյումենի մեջտեղը։ Ա շատ ագրոմնի, գրամադնի, լսած կլնես։ Չէ, չեմ լսել։ Լավ, էդ կարևոր չի, դրա կողքը անես մի հատ պուճուր բուդկա ունեի, մեջ հեռախոսի չեխոլներ էի ծախում։ Բա ձեզ ինչի դեպորտ արեցին։ Ես եմ նենց արել, որ դեպորտ անեն։ Ո՞նց։ Դե նայ, ես ոնց որ շատ էի ուզում գայ իմ հայրենիքս, իմ Հայաստանս, բայց էս ռուս ազգը կպել ա, բա դե Ջիվան ջան, не уезжай, դու մեր երկիրը շենացնում ես, դու մեզ համար ոնց որ մաչ ռադնայա, դե ես էդ ձև չունեի, ախպեր ջան։ Գնացի մտա Աշան սուպերմարկետից երկու հատ ձեթ գողացա, ու հետո հատուկ բռնվեցի, որ ինձ դեպորտ անեն Հայաստանս։ Հասկացա։ Բա քեզ որտեղից են դեպորտ արել։ Ինձ դեպորտ չեն արել։ Ես Հայաստանում եմ ծնվել, մեծացել։ Էս ինչ странный բաներ ա խոսում ես եղել։ Էս ինչ լավ ա։ Здорово, псих, ոնց ես։ Լավ։ Ռուզանան տանն ա։ Չէ, դուրս ա եկել։ Ինչ ես կարծում, որ Ռուզանային առաջարկենք շոյես փողով ստիրկա անի։ Կհամաձայնի։ Ռուզանին ինչ ես ասում, տուր ես կլվանամ։ Ա, դու։ Հա, ես իրենց էժանով կանեմ, Ռուզանը թվեր ա կրակում։ Հաստատ։ Իհարկե, ուզում ես սաղ տնով ֆռա, սենց գին չես ճարի։ Լավ։ Ա, ես կարամ փողի դիմաց ուրիշ ծառայություններ էլ մատուցեմ։ Например? Դե շորերդ հարթուկեմ, տեղաշորդ հավաքեմ, կոշիկներդ մաքրեմ, ճաշ պատրաստեմ։ Էդ ամեն ինչ քանով կանես, բրատոկ։ Օրը 500 դրամ։ Клёво, ёлки-палки։ Մնացած ծառայություններին էլ կարաս իմ օֆիցիալ սայթում ծանոթանաս։ Սայթը ո՞նց ա։ Struk.am։ Ես կոնկուրենտներ էլ ունեմ, հանկարծ իրանց սայթից չօգտվես։ Ո՞նց ա դրանցը։ Hambal.am։ Կարճ ասած, 500 դրամ լիցքավորում ես տերմինալումս ու անսահմանափակ օգտվում ես իմ ծառայություններից։ Բա որտեղ ա տերմինալը, բրատուխ։ Հա, դի բերանս։ Էս ի՞նչ ես անում։ Էս տերմինալը 50 դրամանոցներ չի ընդունում։ 100 ու 200 ընդունում, հա։ Հա։ Ձեր գումարը ընդունված է։ Կուլ տվիր, բրատան։ Հա, տերմինալը սորվա վերջ կդատարկեմ։ Յախ, բրատ ջան։ Մի վայրկյան։ Հետեմ եմ վերցրու։ Այս օրինական դաշտին ղուրբան։